Զարկիր արա մեր գլխին, Ռաֆ։ Այդ ջահելների իսկական կոտորած են արա սարքել։ Ես սենց բան չեմ տեսել։ Չեմ էլ հիշում, որ սենց բան եղացած լինի, հասկանում ես։ Դու հասկանում ես սրա հետևանքները ինչ ա։ Մեզ էլ բանատեղ չեն դնում։ Դատարկ տեղ ենք։ Մենք արդեն ոչ մեկ ենք։ Այս քաղաքում էլ մարդ չմնաց։ Սաղին խփին։ Ով պիտի տիրություն անի։ Դատարկ տեղը սուրբ չի մնում։ Այդ մտքում ինչ ես է ասում։ Երբ ես կլանի հավաք էի հրավիրում, բոլորիդ հրավիրեցի, որ նստենք ու միասին այս բարդակը վերացնենք։ Չէ՞։ Բայց դուք ձեզ խաղից դուրս դրեցիք։ Թողեցիք ամեն ինչ նենց, ոնց որ կա, որ ձեր անունները մաքուր մնա։ Տեսար արդյունքը։ Ուզում ես ասես մենք ենք, հա, մեղավոր։ Այս սիտուացիայում սաղս ենք մեղավոր։ Սաղս, Պերճ։ Այս հարցը պետք է լուծվի։ Ու կասես ոնց։ Կասեմ, եթե դու այդքան պլոճիկ չունես դրանց դեմը առնես, փող տուր, բիզնես տուր, մի բան արա, չգիտեմ, մի բան արա, բայց այս արյունահեղությունը կանգնացրու։ Դրանց ոչ փող է պետք, ոչ էլ բիզնես, Պերճ։ Տենց չի լինում։ Սաղին էլ ինչ-որ մի բան պետք է։ Ես գիտեմ դրանց ինչ է պետք, բայց մենք չենք կարա այդ իրանց տանք։ Ու ի՞նչ ա դա։ Վրեժ։ Վրեժ, Պերճ։ Վրեժ։ Այդ Ջանոյի լակոտին տուր դրանց պրծնենք։ Դրանց մենակ Բեկի մահը չի պետք է, այլ բոլոր այն մարդկանց, ովքեր ուղղակի կամ անուղղակի կապված են իրանց ընկերների սպանությունների հետ։ Ու դրանց ոչ մի բան չի կանգնացնի, մինչև մեզանից վերջինը չմեռնի։ Հավաքի ժամանակ Թորգոմը դրանց լավ էլ դոշ էր տալիս։ Թորգոմը կարա։ Ինքը միակ մարդն է, ով ազդեցություն ունի այդ ջահելների վրա։ Էդի նշանակում ա, որ դու էլ Թորգոմի վրա ինչ-որ ձևով պետք է ազդեցություն ունենաս։ Ես երկար եմ մտածել այդ հարցի շուրջ։ Ու՞։ Ի՞նչ ես հասկացել։ Նրանք արժեք ունեն, որը մենք վաղուց կորցրել ենք, Պերճ։ Այդ արժեքի անունը ընկերություն ա։ Ընկերություն։ Ապրում են, մեռնում միասին ու իրար համար։ Ու այդ իրանց ավելի ուժեղ ա դարձնում։ Ես իմ կյանքում շատ բան եմ տեսել, բայց սենց մաքուր ու անշահախնդիր ընկերություն երբեք չեմ տեսել։ Ու նրանց ոչ մի բան չի կանգնացնի, մինչև վերջինը չմեռնի։ Ջոգիր, ու եթե անկեղծ ելնենք, հենց դրա համար էլ մենք պարտվել ենք, Պերճ, որովհետև մենք մեր շահերն ենք պաշտպանում, իսկ իրանք իրար։ Ու հենց էդ ա իրանց հզոր զենքը։ Փաստորեն լուծում չկա, հա։ Լուծում միշտ էլ կա, եթե գիտես որ կողմից ես խփում։ Ու ես քեզ այդ շուտով կապացուցեմ։